Թումանյանի հրշեջ փրկարարական ծառայությունը բնակիչների ժամանակ առ ժամանակ բողոքներ է ստանում կապված ահազանգերից հետո դեպքի վայրում հրշեջ փրկարարների ուշ հայտնվելու հետ։ Թումանյանի հրշեջ փրկարարական ջոկատի երկրորդ հերթափոխի պետ ենթասպակ Վահակ Սիմոնյանն ասում է, որ դժգոհությունները անհիմն են, քանի որ իրենք դեպքի մասին ոչ միշտ են բնակիչներից տեղեկանում, ավելի հաճախ հրդեհի մասին տեղեկանում են իրենց վերադասից։ Թող տեղյակել են զանգելիս, Ալավերդ բնակիչները կամ Կյոխկի գյուղերից, զանգալիս զանգեն հենց քաղաքայինով 101 կամ 226-94 հեռախոսահամարներով։ Երևանցին զանգում է մեր ծառայություն, վարչություն, վարչությունից ասում են մեզ, որ Ալավերդի քաղաքում տվյալ այդ հատվածում հրդեհ կա։ Երևանի հրշեջ փրկարարները ծանոթ չեն Ալավերդու տեղանքին, բնականաբար թաղամասերի անուններն էլ չգիտեն, դրա համար էլ ճշգրտման համար բավականին ժամանակ է ծախսվում։ Ինչն է թյուրիմացության պատճառը, որ բնակիչներն Ալավերդու հրշեջ ծառայություն զանգահարելու փոխարեն Երևանի հրշեջ ծառայությանն են ահազանգում։ 101, եթե զանգում են ձեռքի հեռախոսներով, այդ զանգը դա տեղում մեջ չի հասնում, Ալավերդի քաղաք հրշեջ ծառայություն չի հասնում։ Այդ զանգը ընդեղ գնում է Երևան կենտրոն, ում դեղից մինչև մեզ տեղակ են պահում, որ այսինչ հատվածում դեպք կա արձանագրված, մենք էլ ճշտում ենք այդ պահերով տվյալ գյուղապետի կամ ինչ-որ մեկի, ինչ-որ թաղամասի բնակիչի հետ, այդ ժամանակահատվածը ոնց ուզմեղնի մի քանի րոպե քաշում է, ու ճշտելուց հետո դուրս են գալի դեպքի վայր, արդեն բնակիչը համարում է, որ դա ուշացում է, բայց ռուսական ձեով բառում Երևանցիք չգիտեն։ Երևանցիք չգիտեն դա որ հատվածն անգնում։ Տեղի բնակիչ են, գիտենք դա որ հատվածն է։ Ալավերդին գիտի, բայց որ նա չգիտի, որ ռուսական թաղամասը որն է։ Ալավերդների շրջանում մեր կատարած հարցման արդյունքում պարզվեց, որ շատերը նույնիսկ չգիտեն կամ դժվարանում են ասել, թե որն է այնուամենայնիվ Թումանյանի հրշեջ ծառայության հեռախոսահամարը։ Հրշեջ ծառայություն ինչ համարով են ծառայում։ Հրշեջ ինչ են, աղջիկ ջան։ Ես 01, 001. 01 պազարանա, 02 միլիցիանա, 05-եք, սխորի պոմոշնա, հետա։ Եվ ձայնը փողա գնան, իշտ ծանին էս փող չէ գնում, ինչ կարտը։ Ընգները չիշտ ծանգնում, հետը ապարատուրան նրած մեկա։ Եթե համարա, պտի անպայ ման, ուզմա սոտ մի ծանգես, ուզմա տնային հերախոսով, մեկա պտի ընգնես այդ տեղը։ Իսպես չին, չի սապես։ Հրդեհից ես հեռու եմ։ Չասենք հարևան չունեմ, բոլորը գնացած են, մեր պատերը ներկու ընտանիքա։ Ես եմ միներ մի պարավ ներկել, մարդ չկա, հարևան չունեմ, հարևանս Վոլգո գրադա, ընդեղ որ պաժար ընկնի, ես կարամ, ստեղ հաղորդ եմ որում, հարևանս տունը պաժար ընկել։ 03, 04, չի։ Ավելի լավ չվարվի, բաժակ չեն նիք հաստել, զանգի։ Հրշեջ ծառայություն որ համարում ես անգում։ Բանա, պաժարն ինչի։ 04-ը։ Հանից։ 04 չի։ Հանց մեկ 04։ Մեկ 04 չի, Հրշեջը։ Դետ պսեջայինը գեպի տարամ։ Որ ձիլես կարա զանգես, իշտանինը ուզաչուզատ տիտում գնաս, էլի։ 104։ Չէ, չգիտեմ։ 104։ Հայնից զանգես, թե տան հեռախոսից, ինչ տարբերություների կունենք հրշեջ ծառայության։ Նո, հա։ Չգիտեմ լա։ Հակոբ Միքայելյանը հարցվածներից միակներով կարողացավ հարցերի սպառիչ պատասխանները տալ։ 101։ Բջջայինից ուրիշ համարով 0253 նոր 101։ Թերթ ենք կարտում, տելևիզոր ենք նայում, ուրիշ բան ցիլի արկուն 3-ը միշտ նայում ենք։ Իգիտություն բնակիչների տեղեկացնենք, որ միայն ֆիքսված հեռախոսակապով զանգահարելու դեպքում է, որ հավաքելով 101 կարելի է միանալ Մանյանի հրշեջ փրկարական ծառայություն։ Բջջային հեռախոսների զանգահարելու դեպքում պետք է նաև 0253 հավաքել, բացի այդ պետք է հիշել 102-ը ոստիկանության, 103-ը շտապօգնության, 104-ն էլ գազի վթարային ծառայության հեռախոսահամարներն են, և հրդեհների դեպքում այս համարներով զանգահարելով դուք միայն ուշացնում եք անհրաժեշտ օգնությունը։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Դուրեր։